Թողարկման այս հատվածում կրթական խնդիրների չափորոշիչների վերաբերյալ զրուցելու նպատակով տաղավար եմ հրավիրել մի կուսակցության ներկայացուցիչների, որոնց անվան առաջին իսկ բառը սկսվում է ազգայինից։ Եվ այսպես, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Նունե Ամիրյանն է մեզ մոտ եւ ազգային օրակարգ կուսակցության անդամ Անահիտ Հակոբյանը, բարի լույս տիկնայր։ Բարի ձեզ։ Մենք լսեցինք տեսանյութ, որտեղ մի շարք խնդիրներ թվարկվեցին, ինչպես մասնավոր, այնպես էլ ռազմավարական տեսանկյունից։ Դուք Տիկին Անահիտ բազմաթիվ տարիներ աշխատել եք նաև Բրյուսովի անվան համալսարանում, դասախոսել եք, դուք ծանոթ եք կրթական համակարգին ներսից եւ ոչ միայն ռազմավարական կառուցման տեսանկյունից, ինչպես է գնահատում ներկա իրավիճակը հենց ազգային բաղադրիչի տեսանկյունից, որովհետև այնպիսի տպավորություն է, որ մենք հիմա ապրում ենք մի գլոբալիստական կոսմոպոլիտ պետության մեջ, որտեղ կարևորը ոչ թե ազգայինն է եւ պատմական հիշողության ամրագրումը, այլ հայացքը դեպի ապագա եւ կարևոր չէ, թե ինչ կհիշենք մեր անցյալից։ Շատ բարի։ Նկատեմ, որ Բրյուսովից առաջ ես նաև աշխատել եմ դպրոցում։ Այնպես որ կարող եմ համարել, որ դպրոցը գիտեմ, լավ գիտեմ։ Դուք ձեր խոսքի սկզբում նկատեցիք, որ աշխարհը գտնվում է գլոբալիզացիոն եւ ազգային հակադրության մեջ։ Նկատենք, որ գլոբալիզացիան նոր երևույթ չէ, հելինիզմի դարաշրջանում ենք այդ երևույթին մենք առնչվել եւ դուրս ենք եկել այդ իրավիճակից հաղթող մեր լեզվի, մեր մշակույթի միջոցով։ Այսօր էլ այդ հակասությունը պետք է լուծենք հոգուտ մեր ժողովրդի, մեր ազգի։ Այսինքն գլոբալիզացիայից կարելի է վերցնել լավը, լավագույնը, պահպանելով ազգայինը։ Բայց գիտեք, Տիկին Անահիտ, խնդիրը որն է այստեղ ինձ թվում է, որովհետև լավն ու վատը շատ սուբյեկտիվ ընկալումներ են։ Եվ հատկապես կրթական process-ում, հատկապես ուսանողի եւ աշակերտի հետ աշխատանքի մեջ առաջնահերթությունը պետությունն է, որ դնում է։ Այսինքն պիտի գոյություն ունենա որոշակի ռազմավարություն, որտեղ նշված են առաջնահերթությունները եւ այն նպատակները, որոնք դու լուծում ես այս կամ այն մարտավարական քայլով։ Դրա համար հարցս նաև ուղղեմ ձեզ, Տիկին Նունե, ինչպես եք ձեր կուսակցության շրջանակներում, ձեր ռազմավարության շրջանակներում պատկերացնում ազգային պետության ազգային օրակարգը կրթական համակարգում։ Գիտեք, մենք արդեն ունենք օրենք, կրթության մասին օրենքում կա կետ, որտեղ հանրակրթության հենքը ազգային դպրոցն է։ Եվ կարծում եմ ամեն ինչ պետք է կառուցել արդեն օրենքի կետը հիմք ընդունելով։ Այսինքն դուք գտնում եք, որ հիմա հակասում է օրենքին այն ամենը, ինչ կատարվում է։ Գուցե հակասում է օրենքին։ Ես կարծում եմ չափորոշիչ գրողները մտածել են ավելի շատ գիտելիքի վրա հիմնված կրթություն ապագա սերնդին տալու։ Այն գիտելիքը, որը արդեն աշխարհի մարդուն, կոսմոպոլիտ մարդուն հնարավորություններ կտա իր հնարավորությունները այո, աշխարհին մատուցելու, բայց քանի որ մենք ինքներս գտնում ենք աշխարհագրական շատ վատ թե լավ չգիտեմ, ամեն դեպ բարդ տարածաշրջանում եւ ունենք երկու ագրեսիվ պետություններ հարևանությամբ եւ ունենք այդ նույն ագրեսիվ պետությունները անընդհատ պատմություն են նկարում իրենց համար եւ ոտնձգություն են կատարում նաեւ մեր պետության նկատմամբ։ Եվ ոտնձգություններ են կատարում, որ մեր դեպքում արդեն մենք մեր ունեցածը պետք է ամրագրենք, մենք մեր ունեցածը պետք է հաղորդենք ծերունդներին եւ ժառանգենք։ Տեսանյութում հնչեց մեր պատմության զգալի մասը պատմական դասագրքերից ուղղակի վերացել է։ Հիմա կոնսպիրոլոգիական հարցն է. ում է դա առաջին հերթին շահավետ։ Ում է պետք, որ հայերը մոռանան, որ իրանք ունեն շատ ավելի հեռուն գնացող պատմական անցյալ, որ իրենք սերում են շատ ավելի վաղ ժամանակներից։ Ում է դա պետք։ Ում է դա շահավետ։ Ցանկացած դեպքում դա թշնամական մոտեցում է։ Այո, մեր թշնամիներին։ Եվ ինձ համար այո, զարմանալի էր, որ մեր պատմության դասագրքերը սկսվում են Ուրարտուով։ Լինելով հայագետ, մասամբ առնչվելով պատմության հարցերին, ես համարում եմ, որ դա լուրջ ոտնձգություն է մեր ինքնության դեմ։ Չի կարելի, այո։ Եվ պատմությունը փաստում ենք ոչ միայն մենք, այլև մեր հարևան ժողովուրդները։ Հիմա
Եվս մի հարց ունեմ։ Մենք երբեք չենք մտածում նրա մասին, ինչ է նշանակում ազգային ինքնություն, ուղղակի ինքնաբերաբար ինչպես ստացվում է, այնպես էլ ապրում ենք։ Թերևս այդ է պատճառը, որ այն ինչ մենք ձեռք ենք բերել դարեր ի վեր ազգային ինքնություն, բավարար չէ։ Ձեռք բերելը քիչ է, պետք է նաև կարողանալ դա պահպանել, ընդ որում ամեն օր։ Ոչ թե 5 տարի մեկ կամ 10 տարին մեկ կամ ռազմավարություն փոխելուց, այլ ամեն օր։ Հիմա ըստ ձեզ ո՞րն է այդ ամենօրյա ազգային ինքնության պահպանման ճանապարհը։ Ճանապարհը կրթությունն է, կարծում եմ, դպրոցական կրթությունը, որը ապահովում է հայ ժողովրդի պատմություն եւ հայ գրականություն ապահովում են առարկաները։ Եվ այդ առարկաները պետք է աշակերտի ներկանան ըստ այո։ Իսկ ինչ եք մտածում հայոց լեզվի դասավանդման վերաբերյալ, մեծ վեճեր են ժամանակին եղել։ Ես խոսեմ հայ գրականության մասին։ Հայ գրականության սևագիր տարբերակը ուղղակի կարելի ասել չէր կարելի հանրությանը ներկայացնել։ Այն ինչ որ քննարկվում է որպես հնարավոր ռազմավարություն, հա։ Եվ բարեբախտաբար հանրությունը արթուն էր հանրության պահանջներով որոշ բաներ լրամշակվեցին եւ ներկայացվեցին մեզ։ Բայց անձամբ ինձ այդ լրամշակված տարբերակն էլ չի բավարարում։ Ինչը ձեզ չի բավարարում։ Ասեմ, ես համարում եմ, որ ավագ դպրոցում պետք է անցնել հայ գրականություն եւ այդ գրականությունը պետք է լինի ժամանակագրական կարգով։ Այո, հանրության պահանջները, գրականություն վերադարձնել Մեսրոպ Մաշտոցին, 5-րդ դարի ոսկեղենիկ գրականությունը, իդեպ այդ գրականությունը պատմագրություն չէ միայն, խորենացին պատմագեղարվեստական արձակ է։ Եվ նաև մեր մյուս պատմիչները։ Այնպես որ երևի այդքան անխելք չեն եղել մեր գրականագետները, զորօրինակ Մանուկ Աբեղյանը, որ այդ պատմիչներին քննել են նաև գրականության տեսակետից, գրականագիտական, այդ երկերը քննվել են նաև գրականագիտական տեսակետից, հասկանալի է։ Իսկ մեզ ասվեց, որ խորենացին ներկայանում է միջին դասարաններում, որպես վիպերգություն, որպես, բայց դա միայն վիպերգություն չէ, չէ։ Այո, իհարկե։ Դա միայն վիպերգություն չէ։ Հիմա անդրադառնանք մի քիչ ավելի ընդլայնված խնդրին։ Մենք տեսնում ենք, որ պարբերաբար ինչ-որ փոփոխություններ են կատարվում կրթական համակարգի, ուսումնական համակարգի, ընդունելության համակարգի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչը մտադիր օրինակ նախաձեռնել ձեր կրթության հանձնաժողովը, ես կարծում եմ, որ դուք ունեք նաեւ առաջարկներ այդ ոլորտի բարելավման ուղղությամբ շատ հնարավոր է, որ որոշ ժամանակ անց նաև վերականգնման ուղղակի, որովհետև եթե շարունակվի այսպես, բազմաթիվ մասնագետներ ասում են, որ մենք ուղղակի կարող ենք ունենալ փլուզված կրթական համակարգ, որը 0-ից հետո ստիպված ենք լինելու վերականգնել։ Այնուամենայնիվ, որոնք են այն կետերը, որոնք որ դուք մշակել եք ձեր կրթական հանձնաժողովում որպես առաջնահերթ եւ ինչպես եք պատրաստվում, օրինակ, վաղը մյուս օրը կարող է եւ որոշ իշխանությունը ձեզ հետ երկխոսել։ Տեսականորեն դա հնարավոր է։ Ինչ փաստաթուղթ եք դնելու սեղանին կրթական ոլորտում, որոնք եք համարելու հիմնական խնդիրները եւ ինչպես եք լուծումներ առաջարկում։ Մեր կուսակցությունը ունի ծրագիր, որտեղ բավականին մանրամասն նշված են կրթության հետ կապված մեր մոտեցումները, մեր տեսլականները։ Այս պահի դրությամբ ես կուզեի անդրադառնալ այն փաստին, որ ամեն դեպքում այն կրթական համակարգը, որը կար, գուցե շատ ամբողջությամբ չէր ներառում մեր տեսակետները, հա, որը պետք է լինի ազգային հիմքի վրա, ազգային արժեքներ կրող, ազգային արժևորող եւ պահպանող եւ ժառանգող մարդու ձևավորումը եւ կերտումը, որը որ պետք է ունենա անպայման աշխարհի զարգացումներին համար լինի աշխարհի զարգացումներին պատրաստ, այսինքն պետք է ունենա
կրի իր սեփականը, հասկանա ով է ինքը, հարգի իր սեփականը եւ որից հետո հարգի նաեւ ուրիշի ունեցածը, ուրիշի պատմությունը, համադրի, կարողանա այդ համադրության մեջ իօքուտ իրեն նաեւ տեսնել այդ բոլոր մոտեցումները եւ կարողանա նաեւ աշխարհին ներկայանալ որպես գիտելիքներով հարուստ մարդ եւ մրցակից մարդ։ Դուք շատ կարևոր բան ասացիք, հարգել սեփական ազգային ինքնությունը, որովհետև վերջին ժամանակաշրջանում հատկապես համացանցում ես շատ հաճախ եմ հանդիպում ծաղրական ձևակերպումներ հայեցիության, հայ լինելու, արժանապատվության, ազգային ինքնության վերաբերյալ։ Բազմաթիվ սենց քողարկված հարձակումներ են տեղի ունենում ընկալումների վրա։ Իբրև թե դա մոդայիկ չէ, իբրև թե դա հետամնացության նշան է, սա թերևս նաև բարոյահոգեբանական ճնշման եւ պայքարի հարթակ է, որտեղ ազգային ներկայացող մարդուն փորձում են ծաղրի ենթարկել եւ փոխանակ մենք հպարտանանք դրանով կամ գուցե պետք չի հպարտանալ, ուղղակի գիտակցել սեփական ինքնությունը եւ ներքին առանցքի շուրջ կառուցել փոխհարաբերությունների աշխարհի հետ։ Այսօր դա էլ մեզ թույլ չեն տալիս։ Այսինքն դա էլ են փորձում մարդկանց մեջից հանել։ Դրա դեմ ինչպես պայքարենք։ Կարծում եմ պետք է հայ մարդուն ուղղակի հիշեցնել ով է ինքը։ Ամբողջ աշխարհը ճանաչում է հային, չի ճանաչում Հայաստանը, ամբողջ աշխարհը շատ դրական է վերաբերում հային, բայց երբ սկսում են խոսել Հայաստանի մասին, ուղղակի պատկերացում չունեն, շատ անգամ ասում են Ռումինիան, երբ որ ներկայանում է Արմենիան, ասում են Ռումինիան, ու այս դեպ կարծում եմ պետք է ուղղակի հային հիշեցնել ով է ինքը, որ ինքը ոչ թե շատ լավն է կամ շատ վատն է, այլ որ ինքը տարբեր է, որ ինքը ունի իր ազնվությունը, որ ինքը արարիչ է, ազնիվ է, երբ որ հին դարերում ուղղակի հարգել են հային նրա ներկայությունը եւ դա է հայ մարդը եղել եւ հայ լինելը ուղղակի պատիվ պետք է լինի։ Այս դեպքում թերևս գիտեք, ես կարող եմ ենթադրել, որ այն ամենը ինչին մենք եկել ենք այսօր, երևի թե նախորդ տարիների որոշակի թերացումների հետևանք է նաև, որովհետև եթե մենք մինչև այսօր հասել ենք ազգային կոդը չհասկանալով բաղադրիչները որոնք են եւ դրանք սուբյեկտիվ են մնացել մինչ օրս մասնավոր ընկալման մակարդակի վրա, այսպես էլ պիտի լինի, եթե բոլորը իրենց անձնական ընկալումը դնում են պետական ռազմավարության մեջ եւ չկա միասնական ընկալում, թե ինչ է նշանակում լինել հայ, այսպես պիտի լինի եւ վերջում մենք երևի թե կարող ենք սպառնալիքի առջև կանգնել, կորցնել այդ հայեցիության զգացողությունը ընդհանրապես։ Արդար լինելու համար պետք է ասենք, որ սա ոչ վերջին 2 տարվա, ոչ էլ 5 տարվա, այլ վերջին 30 տարվա փորձարկումների արդյունքն է։ Դե հայտնի բան է, եթե ուզում ես մի երկիր վերացնել, վերացրու նրա ընտանիքը եւ դպրոցը։ Ընտանիք, դպրոց, այո, ընտանիք, դպրոց, հավատք, դե նաեւ կրթություն, դպրոցը կրթությունն է, այո։ Այո, ինչ որ ուժեր երևի հասան։ Ну, դժվար է պատկերացնել, թե դա ինչ ուժեր են, որովհետև եթե մենք ինքներս դա չցանկանանք, որևէ ուժեր դա ունակ չեն անել։ Խնդիրը հենց դրանում է, որ մենք ինքներս ենք այդ ճանապարհը բռնել, մեզ ոչ մեկ չի ստիպում։ Թերևս։ Անահիտի խոսքին կուզեի հավելել, որ գրականության ինչպես ներկայացրեցին սևագիր տարբերակը, չեմ կարծում դա սևագիր տարբերակ էր, որտեղ սևագիր տարբերակը չեն ներկայացնում հանրային քննարկման, ամեն դեպքում իրենց խոսքով ասած սևագիր տարբերակը դա իշխանության դիրքորոշումն էր հայոց գրականության նկատմամբ եւ այն փոփոխությունները, որոնք լինում են հիմա եւ որոնք հուսով եմ էլի կլինեն ու անչափ բարեկարգվի, կբարեփոխվի այդ ծրագիրը, դա արդեն կլինի հանրային պահանջ եւ ոչ թե կլինի Կարդության պատասխանատուների դիրքորոշում այդ առարկայի Ես մի առաջարկություն էլ ունեմ։ Այո։ Քանի որ մեր հայոց լեզվի եւ գրականության աշխատանքային խումբը շատ տեղ է տվել արտասահմանյան գրականությանը եւ այդպիսով, այսպես ասած, նեղել հայ գրականությանը եւ այդպիսով էլ համարել, որ ավագ դպրոցում պետք է անցնեն գրականություն, որովհետեւ հայ գրականությունը համաշխարհային գրականության մաս է,
Սա շատ լավ գաղափար է, որպես գաղափար եւ այդ գլոբալիզացիոն աշխարհին մերվելու առումով, այո, բայց ուրեմն ես առաջարկում եմ, ինչպես կա հաջորդի պատմություն եւ համաշխարհային պատմություն, այնպես էլ համաշխարհային գրականություն, ավելի ճիշտ արտասահմանյան գրականությունը առանձնանա իբրև առանձին առարկա։ Ըստ իս արդեն խնդիրները քիչ կլինեն եւ կլինեն նոր մասնագետներ, վերապատրաստված կամ նոր եւ ուրեմն հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչը այդքան չի ծանրաբեռնվի։ Ես այն կարծիքին չեմ, որ ուսուցիչը չի կարդում, զլանում է կարդալ եւ այլն, բայց հսկայական ծանրաբեռնվածություն է ընկնում ուսուցիչների ուսերին։ Շնորհակալ եմ առաջարկի համար, հույս ունեմ, որ այն լսելի կլինի եւ հույս ունեմ, որ ձեր կուսակցության կրթական հանձնաժողովի շրջանակներում կատարվող աշխատանքները ապագայում գոնե օգուտ կտան ազգային օրակարգ հիմնելու եւ ձևավորելու հարցում։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Նունե Ամիրյանի եւ կուսակցության անդամ Անահիտ Հակոբյանյանի հետ։